շարնագե այսօր այկի կնա աշխատելու։ Ուր է այդ այկին։ Ինչ է այդ այկին։ Գյանքը, աշխարը եկեղեցին։ Շվարեցա հիմա, որ մեկին պատասխանդամ։ Եվ նայեցեք, այկեն առաջ, այսօր, ոչ թե վաղը։ Այսօր ինչ ասել է։ Անհետացքելի։ Եվ գյանքի մեջ պետք է մենք նույնը ըլլանք։ Ամեն ինչի մեջը։ Պամը պետք չէ հետացքենք այսօր, որտեղ վաղը ուշ է։ Վաղը գրնա պամը փոխվիլ, գյանքը գրնա ընդհատվիլ, բարեկամությունը գրնա խզվիլ, մեր քաղաքը գրնա փոխվիլ, մեր հոգեվիճակը գրնա դարբեր այլ անտակ վիճակը ստանալ։ Այսօր ինչ որ գրնանք, յուրաքանչյուր գործ, ինչ կսեն մեր մեծ հայրերը, բավա մի ցկեք։ Ուրեմն այսօր գսե։ Այո, այսօր այքի կնա, բավան պետք չէ մնա։ Եվ ասիկա նաև աստվածային ճշմարտություն է, Բողոս հարակյալ կհաստատի այս մեկը։ Չորորդ գլուխ, 7-րդ համարը Եբրայեցոց թուղթը նայեցեք։ Այսօր, երբ կլսեք Աստծո ձայնը, ձեր սրդերը մի փակեք։ Այսօր, ոչ թե բա, ոդե մեզ մեջ շատ էր ինչ կա, ինչ կսեն։ Երթանք եկեղեցի, լսենք Աստծո խոսքը, բայց տեսնենք հիմա Աստվածային այդ ճանապարհին ընթանանք, թե տեսնենք մեր քաղաքապարները, սկացումները որքան համապատասխան է այդ մտնորոդին, հետո ինչ կլա, կմորցվի, չէ, ուրեմն այսօր, դղաս այսօր այքի կնա, այքին ուրեմն եկեղեցին է, այո, նիշտ պարցր է սիրան, այո, այո, այսօր եկեղեցի կնա ասել գուզե։ Եվ ինչ կապ ունի բայց այքին եկեղեցին, աս երկրորդ հարցում պիտի կայեմա։ Այքին եկեղեցին հասկացանք, բայց հիմա գաբեցեք այքին եւ եկեղեցին։ Ու կայեմա ժամանակը կխոսենք, կխոսենք։ Լավ, տասը ինչ է։ Այսօր եթե մեզի մեկը Աստված ավետարան այս հարցը մեզի դա։ Այսօր եկեղեցի կնա։ Ինչպես պիտի հասկանանք։ Գրնակ ինձի օրինակներ դար։ Աստուծո դաշտի մեջ աշխատել ինչ կնշանակե։ Միան կարոզել, միան ցերկերը կովկովի փերեր, միան խնգարգել, միան սև հագնել, այդ է Աստծո արժեվ ծառայությունը։ Գրնակ ինձի կորզնական օրինակներ։ Ես տամ մեկ օրինակ, որ ցեր մտքին մեջ ավելի հստակ պատկերացում ըլլա։ Օրինակի համար այքի մը Երևանացեք, որ փուշեր գա։ Ցերնոցը պետք է տնեք այդ այքի մեջ եւ այդ փուշերը հանեք։ Եվ դեղը բայց քերեցկությունը փերեք։ Ինչ այդ քերեցկությունը վարդ մցանեք։ Օրինակի համար։ Գամ դրդում երեսով անց մը գա որ սկավոր է։ Արցունքը սրբեք ցեր խոսքով, ցեր այցելությամբ, ցեր վերապերումով, եղբայրական ցեր ժպիտով, քրոջ ցեր հանգամանքով։ Ուրեմն տասը այս է, այսօր այքի կնա։ Գրնակ օրինակ տալ։ Գյանքով, գյանքով բայց ես ալ հիմա ես ալ Աստծո խոսքը կարոզեմ, բայց կարոզելը բավարար չէ։ Այո, կորզնական եղանակով պամմա, կորզնական եղանակով, եւ անպայման որդու գրածեք, բայց հիմա ձեր միտքերում մեջը չէ, բայց անպայման նրածեք, այո, ոևէ մեկ բան, ոևէ մեկ բան։ Այքի կնա աշխատելու։ Հիմա մենք եկեղեցի մեջը այդ այքին գրնանք խոսքով օգուտ տեսնել, լսելով օգուտ գրնանք տեսնել, կարդալով եւ նաեւ վկայություն տալով եւ մեր ամբողջ ունեցածը, ամբողջ սկացական աշխարհը այնտեղ դրամատրելով։ Ուրեմն
Աստուծո սերն է այս բոլորի մեջը, բայց նայեցեք երկու փանգա, դղաս այսօր այքի կնա, գրնաս երթալ չէ, գպապակիս երթալ չէ, այսօր այքի կնա, հրամայական է, խիստ ոչ կա մեջը, մեկ կոմեն դղաս, բայց մեկ կոմեն խստություն։ Հիմա այս երկու արդահայտությունները արեք եւ ձեր ցանկերում մեջը փոխադրեցեք։ Մենք որպես ծնողք մեր ամուսիններու նկատմամբ, մեր զավակներու նկատմամբ, կամ մենք մեր ընկերուիներու նկատմամբ, մեր ընկերներու նկատմամբ սեր ունենք, չէ՞, հարգանք ունենք, բայց երբեմն այդ սեր անգամ զայրահեղ գլա, որ մենք ինչ կլանք, կթույլնանք եւ խիստ չեն գլար։ Այսեք Աստված սեր ունի անհավատարիմին, բայց խիստ է։ Նույնը մենք կռնանք անել, պետք է նույնը անենք։ Այս է տաս ավետարանին։ Այսօր այքի կնա, այսինքն թե սեր դղաս եւ թե նաեւ խիստ խստաբանություն։ Ինչու պիտի երթա այքի, ինչ անելու համար։ Դղան ինչու այքի պիտի երթա։ Այդ այքին պատրաստված այքի է, թե ինքը պիտի պատրաստի այդ այքին։ Երկու տեսակ հող կա, մեկը դա մշակված հողն է, ամեն ինչը պատրաստ, ինքը գերթա, ինչպես որ որոմին արագին մեջը մարդն ուներ, ինքը միայն պիտի նայեր հունցքը ինչպես պիտի ընթանար, մեկնալ խոբան առանց ոչ մեկ ցանկի պիտի երթա եւ աշխատի։ Այստեղ քնա, երբ որ գսե, ինչպիսի աշխատանքի մասին է խոսքը։ Նայեցեք, Պողոս Արաքյալ նորեն քրություն ունի առաջին Կորինթացիներուն 9-րդ գլուխ 7-րդ համար։ Գսե. Գամ եկը որ այքի դնգե եւ անոր բդուղեն չի վայելը։ Ուրեմն այքի պետք է երթա ինչ անելու, աշխատելու համար։ Աշխատելու համար ծառը պետք է ծամվի։ Չէ՞։ Այդ այքին ինչ էր, եկեղեցին էր։ Եկեղեցին ինչպես հաստատվեցավ։ Հիսուսի արյունով, աշխատանքով, իր կյանքով։ Ուրեմն ցևով այդ այքին մեր առջևը դրված է։ Մենք առաջին հանգրվանով պիտի չսկսենք։ Այքի մեջը բդուղ գա, չէ՞։ Հիմա ինձի գրնակ կապել եկեղեցի եւ այքին։ Ինչպես կգրնանք նույնացնել, եթե բացադրությունը մեկնիչներուն այքի է եկեղեցին, բացադրեցեք ինչպես կլա։ Օրինակ ես ցեզի մեկ երկու օրինակ տամ։ Այքի մը պետք է ցանգաբաց շինես, եթե չունի, եթե ունի շատ լավ է։ Ինչու գշինեն ցանգաբադը, որ մեկը չի գա, ամենը շատ գենթանին ներս չի մտնելու համար է, չէ՞։ Եկեղեցի մեջ ինչպես ցանգաբաց մենք պիտի շինենք։ Ինչ է բանը, բացադրությունը։ Մեկ, որբեսի ցեզի գթյուրընցնեմ, որ բարձավես եկեղեցի եւ այքի։ Երկրորդ, այո, հավատքը բիդելա այն բոլոր չարությունները, որոնք գան, եթե մենք կռնանք կասեցնել, ինչպես որ ցանգաբադեն ներս կենթանին չի գրնար մտել, այնպես էլ մեր թաստիարակությամբ, մեր ուսուցումներով նույն բանը կյանքի մեջ է պիտի։ Տեսակ ուրեմն ուր է եկեղեցվո եւ այքիին նաեւ նմանությունները գաբը։ Ուրեմն անցը նաև հոն աշխատանք ունի։ Ճիշտ է, այքին պատրաստ է, եկեղեցին գա, բայց աշխատանք ունի։ Ինչ է սել աշխատանք։ Աշխատանք կնշանակե այդ բոլորը գա, կործ անել, լավ բաներ, այդ բոլորը գա, բայց աշխատանք կնշանակե Աստված ինչ որ մեզի տված է կարողություն, անոնք չի գործընծենք։ Մենք դժբախտաբար այդ բոլորը գտաղենք։